Ինչպես հաղորդում է Interfax, ներեցեք, Interfax, այլ ճիշտ Interfax, գործակալությունը այսօր Կալիֆոռնիա նահանգի Լոս Անջելոս քաղաքի Նորթ Հոլիվուդ գյուղակի բնակիչ Բարսեղմունյացյանը առավոտյան 9-ին գնացել է գործնական հանդիպումների, երեկոյան 5-ին վերադարձել է տուն, երեկոյան 10-ին պարկել է քնելու եւ այդ ամբողջ ժամանակահատվածում նրան ոչ ոք չի գցել։ Ավելին, այդ ընթացքում նա ոչ մեկին չի գցել։ Այսպիսով Բարսեղմունյացյանը առանց այլևալության մտել է կարմիր եւ Գինեսի գրքերի մեջ։ Եվ մենք ուրախ ենք, որ մեր ժողովրդի զավակները կարողանում են կատարել անհնարինը։ Բարեկամներ, սկսում ենք մեր ազգի հոգևոր հայրերի հաղորդաշարի նորագույն թողարկումը։ Այսօր մենք հյուրընկալվելու ենք մեր ժողովրդի հիասքանչ զավակ Տեր Բաղդասարի խցում։ Դիտենք հարցազրույցը։ Հարցազրույցը Տեր հայր, սկսենք մի այսպիսի ավանդական հարցով։ Ինչպես է ընթանում կյանքը եկեղեցում։ Կյանքը եկեղեցում հանգիստ է ընթանում, ուրիշ ինչ հարցեր կարող ես տալ, որդիակ։ Դուք կուսակրոն եք։ Ինչ է նշանակում դա բացատրիր ինձ, որդիակ։ Ուզում եմ ասել, որ դուք կանանց հետ չեք շփվում։ Այդ ինչ խայտառակ հիմար հարցեր ես տալի, որդիակ։ Իհարկե շփվում եք։ Այսինքն կուսակրոն չեք։ Ինչս կպրշկել քո հիմար տափակ հարցերով, որդիակ։ Տեր հայր, մի խնդրանքից հնարավոր չէ, որ հարցերին պատասխանեք առանց երկելու։ Էսով արա, այսինքն չերա խոսում եք, եկ տարեք սրան ստեղից։ Հնարավոր չէ, որ ուղակի պատասխանեք, չէ երկեք։ Բավոր աստված նեղան, այ որդիակ։ Բայց նման պատվիրան չկա, ասենք, պատասխանել երկերով։ Բայց նման պատվիրանը հոգումդ պետք է լինի, որդիակ մոլորյալ։ Իսկ ինչու եմ ես մոլորյալ։ Տեսքից դա երևում։ Շնացել ես երեք։ Ոչ։ Իսկ առաջի օրը։ Չէ, ես ընդհանրապես չեմ շնանում։ Իսկ մերձավորից սիրել ես երեք։ Ինչ իմաստով։ Բարիս բուն, լայն, նեղ, երկար եւ բոլոր իմաստներով։ Ճիշտ ասած չեմ հասկանում։ Բացատրեմ, որ գլուխդ մտնի, թե ինչեր կան աշխարհում։ Օրինակի համար, վերցնենք մի մերձավոր։ Ասենք այդ մերձավորը ես եմ։ Ու ես սոված եմ։ Կարո՞ղ ես պատկերացնել այդ բանը։ Դա մի քիչ դժվար է պատկերացնել, որ դուք սոված եք, բայց ասենք թե օրինակի համար պատկերացրի, լավ։ Հա, ես մերձավոր եմ, սոված եմ, ծարավ եմ, պլյուս սեռականորեն անբավարարվածություն ունեմ։ Ինչով կարաս դու ինձ օգնես։ Ваше действие, бля, ой, вортяк. Հաց եմ տալիս։ Է։ Հաց ու ջուր եմ տալիս։ Բա սերականը։ Բարոյականը Տեր հայր։ Արա, մերձավորդ մեռնում է, ի՞նչ բարոյական։ Հա, բայց ինձ թվաց եկեղեցու համար բարոյականն է առաջին տեղ գրավ։ Հա, բայց առաջինները դառնում են վերջինը, չես իմանում դու։ Հա, բայց ինձ թվաց համենայն դեպս մարմնականը կարևոր բան չէ եկեղեցու համար։ Բարողջական, այ վորթյակ։ Փաղաքշականը բա։ Մարդ նորփություն է սիրում, չէ՞։ Դու հաց ու ջրով ի՞նչ հարցեր ես ուզում։ Բա սերական անբավարարվածության հարցն ով է լուծելու։ Հա, բայց ես ի՞նչ տամ այդ դեպքում։ Փող պետք է տաս։ Որ փող տաս, ջրի հարցն էլ կլուծվի, հացի հարցն էլ կլուծվի, այդ փաղաքշականի հարցն էլ կլուծվի։ Լավ, հասկանալի է։ Չես հասկացա աշխիս ծերը։ Ինչի՞։ Որ հասկանաս, հիմա փող կտայր։ Հա, բայց դուք ասացիք, որ դուք օրինակի համար եք մերձավոր։ Օրինակի համար դուր փող։ Լավ, սա։ Ես ի՞նչ։ 1000 դրամ։ Հիվան տատս տունը պարկած 1000 դրամ այդ տղա։ Դու քաղաքի տղա ես, չգիտես, 1000 դրամով քեզով կսիրի։ Չգիտես, որ մինիմում 50-ից է սկսվում այդ բաղակշականը այդ տղա։ Հա, բայց ինչ կարող եմ անել ես։ Սովորի մերձավորին սիրել այդ տղա։ Լավ։ Շատ լավ, Տեր հայր, այսպեսի մի հարց, եկեղեցում ասենք ժողովրդի։ Հա, լսի, լավ հիշեցի։ Դու որ մտար, իմ աչը համբուրեցիր։ Ոչ, բդարագացրու։ Ապրես որսեքս։ Լավ, Տեր հայ, երկու խոսքով նկարագրեք եկեղեցու վիճակը։ Գործ չկա, որդյակս, մինուսի տակ ենք աշխատում, մարդ չի գալի, զալը չի լցվում, շատ վատադրություն։ Երևի հավատ չի մնացել, հա՞։ Ժողովրդի մեջ էդ էլ չի մնացել։ Դե մարդկանց վիճակը շատ ծանր է, պետության բյուջեն էլ ճեղքված կտվել։ Որ աստուն նեղացնեք, ոչ թե բյուջեն, այլ գլուխներդ էլ ճեղքված կտա։ Ռոմի պապին իմել եմ արել, թույլատություն եմ հարցրել, որ $20 մեղքերի թողություն տամ։ Անոնց մեղքերի թողություն տամ, $20 աշկերտ պլշած մնա։ Հետո Ռոմի պապը դես զալյա չունեմ, ավելովա նալոգը տաս էթա։ Իսկ ուրիշ ինչ ծրագրեր ունեք։ Այ հիմա առաքելական լոտո ենք մանարը, սա առաջի էկզեմպլյարն է, առաքելական։ Հայր վալոդը անձամբ ինքնա քաշելու։ Ինչ կարելի է շահել այդ լոտոյով։ Մոմ։ Քո մար ոնց էր։
Չէ, իսկ ասենք ամենաբարձր շահումը 5 կիլո խունկ։ Իսկ ինչպես է փուլերով, ասենք առաջին փուլի։ Առաջին փուլի հաղթողները կարող են աճս համբուրել։ Երկրորդ փուլի հաղթողները կարող են ձախս համբուրել, իսկ երրորդ փուլի հաղթողները պետք է, իսկ ասենք ամենացածր շահումն ինչ է։ Մի հատ ավետարան, ոսոր ժողովրդին շուտ հոգևոր արժանինքների բերենք, էլի հավատը հետ բերենք։ Ինչքան կարելի է մարդ աշխարհի կյանքով ապրել։ Շատ լավ, իսկ օրինակ դուք ինչպեսի կյանք եք նախընտրում, երկնային թե աշխարհիկ։ Չն աշխարհիկ։ Շատ լավ, ես մի էսպեսի հարց հեռուստադիտողների համար, դուք մինչև քահանա դառնալը ինչ մասնագիտություն եք ունեցել, ինչ գործով եք զբաղվել։ Ես ծառայել եմ բանակում։ Ձեզ բանակում չէին ճնշում ձեր համոզմունքների համար։ Բանակում ինձ ճնշում են, բայց ինչ էին անում։ Գիտեք, որ առաքյալներն էլ միշտ ճնշված եղել, բուդից է գանի։ Շատ լավ, դուք երևի որպես գառ էի գոարկված գայլերի մեջ։ Լրիվ։ Այս շատ հետաքրքիր է, որ քահանան կիսվում է իր մտքերով, վերջում հետաքրքրության համար կարող եք մի որևէ դեպք պատմեք այդ հալածանքների ճնշումների մասին բանակային։ Այո, մի հատ գիրք եմ գրել, գիրքը կոչվում է Բանակ տեղը։ Դա այդ պատմությունն է, այո, շատ տխուր պատմություն։ Այդ պատմություններից որևէ մեկը կապված հալածանքների ճնշումների հետ ինչպես է կոչվում։ Պատմեմ։ Հա։ Ուրեմն այս պատմությունը կոչվում է Թռիչք։ Երբ որ ես ծառայում էի բանակում, ասենք Պադմասկովյայում էի ծառայում, շատ հոյակապ ծառայություն ենք անցկացնում, ես էի Եշմիածնից գեղամներ, ժիրոներ, վարուժներ, հոյակապ ծառայում ենք ապուշ օրերն անցկացնում ենք մեր մարելի։ Մի օր որոշինք տղեկով ելնենք, այդանք Սամավոլկա։ Եկալանք, հելանք, գնացինք, իչ ամփին էլ երեք հատ ռուս եկալանք։ Ներոցին ռուս տղա թե ռուս աղջիկ։ Դա ինչ նշանակություն է։ Եկալանք, քնան գնացինք Սամավոլկա քաղաքը, մտանք մի հատ հոյակապ ռեստորան, նստեմ մեր համար ուտում խմում քեֆ էինք անում, բան, այնքան միշտ այդ աղջիկներից մեկը ոգևորվեց, ճոգիր աղջիկ էր, ու ասեց, «Можно я пойду в комнату дом отдыха»։ Թարգմանեմ, ասում եմ, մեծ հանգստյան տուն։ Այսինքն երևի ուզում էր նկատի ուներ, որ տուալետ։ Չգիտեմ ինչի նկատի ուներ, ես էլ ասի գնա հանգստացի։ Ինքը լավ գնաց, մենք մեր այդ նորմալ քեֆը շարունակում ենք տղեկով բանս կոմենկում։ Մեկ էլ մի աղջիկներից մեկը ոգևորվեց, թե «Можно я пойду подругу похлежу»։ Ես էլ ասի «Иди гляжи»։ Գրանայի վեսի բալիկ ջան։ Սա որ գնաց, շատ ուրախացան, ճիշտ ասած, անձամբ ես մտածի ասի մնացին Կիրեկով ընդև մեկի, ես ինչ խաղեր այդ հալու բան։ Հա, բայց այդ նվագախումբը մեզ հայկական պար նվագ, ես տղեկով էլ կեշը շպարիտ, մեր կեշ ուրեկալ տեսակ են մեկն էլ չկա։ Եվ ինչ։ Թրիչ թռա վախտեր, դրա մարել ես պատմության կանոնով դրել եմ Թռիչք։ Շատ հետաքրքիր, շատ հուզիչ պատմություն էր դեր հայր։ Ոչ միայն հուզիչ էր, այլ ուսուցողական։ Սրանից ինչ եզրակացություն, որ մենք հայերս հին բիբլիական ազգ ենք ու մեզ չեն սիրում։ Սիրելի բարեկամներ, դուք դիտեցիք հարցազրույց հոգևոր հայր Տեր Բաղդասարի հետ։ Միշտ ուր հանդիպումներ երկնագույն։ Արա, խեքդ գլուխը թավաքայ տղա։Վաղը հայ մուրաց կենտրոնի տվյալների համաձայն հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է մոլեգնած մուրացկանների մրրիկ, որին մենք մուրացկանաբաններս անվանում ենք ՄՄՄ։ Հակիրճ կերպով ներկայացնեմ, թե ինչպիսի սպասելի մուրացկանային խլրտումներ են տեղի ունենալու վաղը մայրաքաղաքում։ Երկու խոսքով ձեզ ծանոթացնեմ մեր այս տարբերանշաններին։ Ուրեմն, մ-ով քարտեզի վրա նշված են մայրիկները, մայրիկ մուրացկանները, լ-ով լ-տառով նշված են ուրեմն լակոտները, ինքներդ գիտեք լինում են այդպիսի 5, 6, 7 տարեկան ուրեմն տղաներ, եւ գ-ով քարտեզի վրա նշված են, հանգստացեք, գ-ն ուրեմն գժերն են։ Եվ այսպես լ, մ, գ, ինչպես նաեւ գոյություն ունեն բ-եր եւ ծ-եր, որ նշանակում է բախտախնդիրներ եւ ծայրահեղականներ, բայց չգիտես ինչու մեր քարտեզի վրա նրանք չկան։ Եվ այսպես անցնենք մայրիկներին, սիրելի բարեկամներ։ Ամենասարսափելի, ամենապորտկուն, իսկ ասեի ամենավայրագ մայրիկը իհարկե Վարսենիկ մայրիկն է, որը ձեզ սպասելու է Մաշտոցի եւ Թումանյան փողոցների խաչմերուկում։ Այստեղ նա ազնիվ պայքարում իհարկե գրավել է Հայաստան մայրիկից, հա տեսնում եք նրա ուրվականը, թեև չարլեզուներն ասում են, որ Վարսենիկ մայրիկը հաշվեհարդար է տեսել, սպանել է Հայաստան մայրիկին։ Դե դատարանը
իհարկե պատասխանատվության չի ենթարկել Վարսենիկ Մայրիկին, որտեղ նրա մտավոր ունակությունները չեն համապատասխանում մեր արդարադատության պահանջներին, եւ ի վերջո Հայաստան Մայրիկն էլ չեր փայլում բարոյական հատկանիշներով, եւ ասեկոսներ կան, որ նա է ստորագրել երկրի հեռախոսակապը Արմենթելի մենաշնորհ տալու այդ զազրելի, ես կասեի, հանցավոր պայմանագիրը, ինչևէ անցնենք առաջ։ Հիշենք, որ Վարսենիկ Մայրիկը հսկայական պոտենցիալ էներգիա ունի, նրա գնացուցակը սկսվում է 200 դրամից, եւ եթե դուք ավելի պակաս եք նրան վճարում, ասենք 190 դրամ, 150 դրամ, նա անիծում է։ Նաեւ հիշեցնեմ, որ Վարսենիկ Մայրիկի անեծքները ազդում են ամենաուշը 2 օրից։ Ասենք ձեր մեքենան գտնվում է Թումանյան փողոցի վրա, դուք ցանկանում եք հատել Մաշտոցի պողոտան, բայց ձեր դեմ է դուրս գալիս մարդագել Վարսենիկ Մայրիկը։ Ինչ եք անում դուք։ Դուք կարող եք գնալ դեպի B4 տարածքը։ Հիշենք, որ մտնելով ուրեմն Տերյան փողոց, այստեղ ձեր առջև դուրս կգա Սաթիկ Մայրիկը, որը նույնպես անվտանգ չէ, այստեղ նաև կա Սրփուհի Մայրիկը, նրանք երեքով միասին կարող են ձեզ սեղմել և կազմել Բերմուդյան եռանկյունի։ Ձեր մեքենան գնում է տարածք A2, Վարսենիկ Մայրիկ A4, Սաթիկ Մայրիկ A3, և այստեղ 3 քայլից դուք հայտնվում եք Մատային, ուրեմն իրադրության մեջ։ Ինչ պետք է անել սրա համար։ Դուք կարող եք ձեր մեքենայով իջնել դեպի Սարյան փողոց, բայց այստեղ ձեր առջև դուրս կգա մի շատ տնդերես լակոտ։ Եթե դուք ձեր մեքենայում ունեք արցունքաբեր գազ, անիմաստ է դա փորձել այս լակոտի վրա, որովհետև նրա վրա անգամ ջրածնային և այլ տեսակի ռումբերն էլ չեն ազդում։ Դուք կարող եք շրջանցել քաղաքը, պտտվել և դուրս գալ Նալբանդյանի և Թումանյանի անկյունը, որտեղ ձեզ սպասում է ուրեմն Սաթիկ Մայրիկ և մի գիժ։ Գիժն այնքան էլ սարսափելի չէ, բայց եթե դուք նրան դրամ չեք տալիս, նա հարցին փիլիսոփայորեն է մոտենում և ուղղակիորեն նետվում է մեքենայի անիվների տակ, այնպես որ լավ է, որ նրան տակ 100-ից 200 դրամ, ուրեմն արժեցող մի թղթադրամ։ Սաթիկ Մայրիկը նույնպես անվտանգ չէ, որովհետև նրա անեծքները տեղ են հասնում ուրեմն 24 ժամից, ի տարբերություն Վարսենի Մայրիկի, որի անեծքները տեղ են հասնում 2 օրից, և դա ձեզ հնարավորություն է տալիս ուրեմն կատարել ձեր վերջին պարտականությունները կապված ուրեմն նոտարիուսի հետ, ժառանգություն կտակ և այլն։ Ու եւս մի զգուշացում, A4 տարածքում գտնվող լակոտը շատ շարժուն է, և հնարավոր է օրվա մեջ տեղաշարժվի ու հասնի A2 տարածք Տերյանի և Սայատնովայի խաչմերուկը, այստեղից փորձի ռմբակոծել ավտոմեքենաները։ Մի զգուշացում եւս, եթե նրան անգամ չեք ուզում տալ իրեն հասնող 200-ից 500 դրամը, ապա հիշեք, որ նրա գլխին չի կարելի խփել, չի կարելի ճտտասնել, չի կարելի անգամ վիրավորել, որտեղ պատանին շատ շարժուն է, պատանին շատ հասկացող է, նա այդպես շարժվելով հասնում է վերև, և մի գեղեցիկ օր նա կարող է դառնալ երկրի նախագահ, իսկ եթե դարձավ երկրի նախագահ, նա կարող է ձեր դեմքը հիշել, և այն ժամանակ ոչ մի լավ բան չի սպասվում ձեր ընտանիքին և ձեր ուրեմն հարազատներին։ Եթե դուք վաղը քաղաքի կենտրոնական մասերում անհետաձգելի գործեր ունեք, ապա մենք խորհուրդ ենք տալիս երբևէ չանցնել հետևյալ փողոցներով։ Դրանք են Մոսկովյանը, Սարյանը, Մաշտոցի փողոցան, Թումանյան փողոցը, Սայատնովան, Տերյանը, Նալբանդյանը, Վարդանանց փողոցը, Ալավերդյանը, Խանջյանը, Արամի փողոցը, Փավտոս Բյուրանդի փողոցը, Ամիրյան փողոցը, Մովսես Խորենացու փողոցը, Հանրապետության փողոցը, Տիգրան Մեծի փողոցը, Ալեք Մանուկյան, Վարդանանց և այլն։ Լավագույնը կլինի այն, որպեսի մնաք տանը, օրը անցկացնեք ընտանեկան ջեր մթնոլորտում, ինչպես ասում են, շառից, փորձանքից հեռու։ Եվ վերջում տիկնայք և պարոնայք մեր անկախ զամբախ հեռուստաընկերության կեսգիշերային լուրերը։ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեն այսօր հրատարակեց վերջնական տեղեկատվությունը հանրապետությունը լքող քաղաքացիների գլխականակի վերաբերյալ։ Ըստ վիճակագրության, յուրաքանչյուր օր Հանրապետությունը լքում են ավելի քան 250 քաղաքացի, իսկ նրանց տեղը քաղաքում գրավում ավելի քան 500 գյուղացի։ Ըստ վիճակագրության, եթե այդպես շարունակվի, 2000 թվականի դեկտեմբերի 31-ին Հանրապետությունում կմնա 1 քաղաքացի։ Ցանկանում եմ դիմել նրան, սիրելի քաղաքացի, ուշադիր եղեք, ձեր ետևից փակեք բոլոր դռներն ու լուսամուտները, և որ ամենակարևորն է, չմոռանաք անջատել օդանավակայանի լույսերը։ Հանրապետության բանալին կարող եք հանձնել ներքևի կամ վերևի հարևաններին, որ ձեր բացակայության ընթացքում ջրեն Հանրապետության ծաղիկները։ Եթե ներքևի հարևանները թարախ են և մեր հողերը չեն տալիս, բանալին հանձնեք վերևի հարևաններին, չնայած դրանք էլ մի սարի լալաչ են։ Մի խոսքով, ում ուզում եք հանձնեք, ում է պետք է հանձնել։